Նեխուրը նեխուր ազգիների, հովանոցավորների ընտանիքի միամյա կամ երկամյա խոտաբույսերի մոնոտիպ ցեղ է։ Հայաստանում հայտնի է մեկ տեսակ՝ նեխուր բուրավետ։ Ունի 3 տարատեսակ՝ տերևային, արմատային և տերևակոթունային։ Հայաստանում որպես համեմունքային բույս մշակվում է տերևային նեխուրը։ Նեխուրը հին ժամանակներից հայտնի էր եգիպտացիներին, հույներին և հռոմեացիներին։ Հին Հնդկաստանի, Տիբեթի և Չինաստանի բժշկության մեջ քաղցկեղով հիվանդներին խորհուրդ էին տալիս օգտագործել սննդի մեջ, իսկ ջրով կամ քացախով տարալուծված հյութը որպես հակափսխեցնող միջոց։ Ժողովրդական բժշկությունն այն օգտագործում է հիպովիտամինոզների, աղեստամոքսային ուղու հիվանդությունների ժամանակ։ Որպես բուժիչ հումք օգտագործվում են նեխուրի թարմ և չորացրած արմատը, կոթունը, տերևը և սերմը։ Արմատը և տերևը պարունակում են լորձ, կումարին, կալիում, կալցիում, մագնիում, նատրիում, ֆոսֆոր, ասպարագին, վիտամիններ B1, B2, նիացին, քոլին, Է, օրգանական թթուներ։ Տերևները պարունակում են մեծ քանակությամբ եթերային յուղեր, ֆլավոններ, Ա և Ց վիտամիններ, ֆոլիաթթու, գլիկոզիդ, ապին, քլորոֆիլ։ Իսկ սերմերը պարունակում են 2-6% եթերային յուղեր։ Նեխուրը հարուստ է նատրիումով, բուրավետ, դառնահամ սերմերը մանրացնում և խառնում են կերակրի աղի հետ։ Բուժիչ հատկություններ ունեն բույսի բոլոր մասերը, թարմ և չորացրած վիճակում։ Բույսը լայն կիրառում ունի ժողովրդական բժշկության մեջ։ Նեխուրի արմատներից, սերմերից և տերևներից պատրաստած թուրմը բարձրացնում է օրգանիզմի ընդհանուր դիմադրողականությունը, կարգավորում է ախորժակը և մարսողությունը։ Կալիումի աղերի առկայությունը բարենպաստ ազդեցություն ունի սրտանոթային համակարգի վրա, մագնիումը նյարդային համակարգի, իսկ երկաթը արյունաստեղծման։ Ժամանակակից բժշկությունը նեխուրի արմատները և խոտը խորհուրդ է տալիս իբրև բուժիչ, դիետիկ միջոց մարսողական ուղու հիվանդությունների ժամանակ, գաստրիտ, խոցային հիվանդություններ, քրոնիկ կոլիտներ։ Այս բույսը աներևակայելի օգտակար է ասթմայի և ռևմատիզմի բուժման համար։ Այն կարող է նաև լավացնել արյան շրջանառությունը և մարսողությունը։ Բուժում է գրիպը և մրսածությունը։ Նեխուրը խթանում է մարմնում նյութերի փոխանակությանը, հարուստ է ճարպով և հանքային նյութերով։ Արմատը պարունակում է ճարպ, շաքարավազ և այլն։ Շատ օգտակար է բազմաթիվ հիվանդությունների դեպքում, ինչպիսիք են հոդերի ցավը, երիկամների և միզուղիների խնդիրները, ռևմատիզմը, միզապարկում քարերի պարունակությունը, ասթման, թոքերի գրգռումը, նյարդային հիվանդությունները, ցելյուլիտը և գիրությունը։ Բացի դա, նեխուրը կարևոր դեր է կատարում մարմնի ավելցուկային հեղուկներից ազատման համար։ Շատ կարևոր է սրտանոթային հիվանդությունների ժամանակ։ Կարգավորում է արյան բարձր ճնշումը և խոլեստերինը։ Կարող է հեռացնել օրգանիզմից տոքսինները։ Այն գերազանց միջոց է լյարդի և լեղապարկի բուժման համար, եթե առկա են բարդություններ։ Քանի որ նեխուրը ունակ է կարգավորելու արյան բարձր ճնշումը, խորհուրդ է տրվում նաև դիաբետիկներին, կարգավորելով արյան մեջ շաքարի մակարդակը։ Նեխուրով պատրաստված օգտակար հյութ։ Բաղադրիչներ. Նեխուրի արմատ, 3 հատ գազար, 1 հատ ճակնդեղ, 1 վայրի ստեպղին, 2 լիտր ջուր։ Պատրաստման եղանակը. Մաքրել նեխուրի արմատը, գազարը, ճակնդեղը և վայրի ստեպղինը և քերիչով անցկացնել։ Ավելացնել նախապես եռացրած ջուր և խառնուրդը թողնել ամբողջ գիշեր։ Հաջորդ օրը քամիչով քամել հեղուկը և խմել այն դատարկ ստամոքսին, որովհետև այդ կերպ օգտագործելով դուք կարող եք ձեռ բերել հնարավորինս շատ օգտակարություն ձեր օրգանիզմի համար։ Կոթունային և արմատային նեխուրից ստացված հյութը կիրառվում է արյունատար անոթների պատերի բարձր թափանցելիության դեպքում։ Վաղուց ի վեր հայտնի է, որ հյութը մեղմացնում է ամառային տապի ազդեցությունը։ Խմեք 50-ական միլիլիտր հյութ նախաճաշից և ճաշից 15 րոպե առաջ։ Հյութն ունի մարմնի ջերմությունը կարգավորող հատկություն։ Հակաուռուցքային կոկտեյլ. Խառնեք գազարի, բազուկի և նեխուրի հյութերը, խմեք 200-ական միլիլիտր օրը 3 անգամ, խորհուրդ է տրվում տարեց մարդկանց, կոկտեյլը ունի արյունաստեղծ հատկություն։ Հյութաքամիչի օգնությամբ խառնեք 225 գրամ գազար, 150 գրամ նեխուր
և 50 գրամ մաղադանոսի կանաչ զանգվածներից ստացված հյութերը։ Խմեք 2 ական ճաշի գթալ, յուրաքանչյուր 2 ժամը 1։ Շարունակեք 1 ամիս։ Կոկտեյլը ունի բարերար ազդեցություն լյարդի վրա։ Շարպակալման դեպքում կարող եք խառնել նեխուրի հյութը և մեղրը 1:1 հարաբերությամբ, խմեք 2 ական ճաշի գթալ օրը 2 անգամ։ Իսկ ալերգիայի դեպքում խմեք 1 ական թեյի գթալ նեխուրի արմատից կամ 2 ական թեյի գթալ կանաչ զանգվածից ստացված հյութ օրը 3 անգամ ուտելուց 30 րոպե առաջ։ Դիսբակտերիոզի դեպքում խառնեք գազարի, նեխուրի, մաղադանոսի սպանախի հյութերը, խմեք 150-ական միլիլիտր օրը 3 անգամ, ուտելուց 1 ժամ առաջ, շարունակեք 2 շաբաթ։ Օրգանիզմի դիմադրողականությունը ամրացնող և մարսողությունը կարգավորող։ Խմեք 50-ական միլիլիտր նեխուրի հյութ օրը 2-ից 3 անգամ, ուտելուց 15 րոպե առաջ, շարունակեք 2-ից 3 շաբաթ։ Ընդմիջեք 7-ից 10 օր, կրկնեք 2-ից 3 անգամ։ Շաքարային դիաբետ գիրության դեպքում 1 ճաշի գթալ նեխուրի հյութը խառնեք ցանկացած ճարպակալումը կանխարգելող հյութի կոկտեյլի հետ։ Նեխուրը պարունակում է ճարպագոյացմանը խոչընդոտող և ինսուլինի ակտիվությունը բարձրացնող ցինկ, նաև ինսուլինանման նյութեր։ Խմեք 1 ական ճաշի գթալ օրը 3 անգամ ուտելուց առաջ, պահեք սառնարանում։ Եվ արյունը մաքրող միջոց։ Խառնեք խատուտիկի և նեխուրի հյութերը 1:1 հարաբերությամբ, խմեք 1 ական ճաշի գթալ օրը 3 անգամ։ Մյուսը, խառնեք եղինջի և նեխուրի հյութերը 3:1 հարաբերությամբ, խմեք 50-ական միլիլիտր օրը 2 անգամ։ Շարունակեք 28 օր, ընդմիջեք 14 օր, կրկնեք 2-ից 3 անգամ։ Խատուտիկի հյութը կարելի է պահածոյացնել։ Աղացեք արմատը և վերգետնյա մասը, զտեք հյութը, խառնեք օղու հետ 5:1 հարաբերությամբ, խմեք 1 ական ճաշի գթալ օրը 1-ից 2 անգամ, խորհուրդ է տրվում տարին 4 անգամ կատարել հետևյալ կանխարգելիչ բուժումը. Կես թեյի գթալ նեխուրի սերմը 10 ժամ թրջեք ջերմապահի մեջ 200 միլիլիտր եղջերում, խմեք 1 ական ճաշի գթալ օրը 3 անգամ, ուտելուց կես ժամ առաջ, շարունակեք 1 ամիս, սկսեք կատարել առնվազն 35 տարեկանից հետո։ Կալիումի և մագնիումի աղերի առկայության շնորհիվ նեխուրի թարմ կանաչեղենի հյութը օգտակար է սրտանոթային համակարգի խանգարումների դեպքում և կարգավորում է կալցիումի յուրացման գործընթացը, ինչի շնորհիվ կանխարգելվում է օսեոպորոզի զարգացումը։ Նեխուրի հյութը օգտագործելիս կարևոր է իմանալ, որ չի կարելի խախտել նշված չափաբաժինները։ Նեխուրի տերևները լավ են պահպանվում աղի մեջ։ Մանդրացրեք թարմ տերևը, խառնեք աղի հետ 5:1 հարաբերությամբ։ Զգուշացում. Նեխուրի հյութը հակացուցված է աղեստամոքսային համակարգի հիվանդությունների սրացման դեպքում հղիներին և կերակրող մայրերին։ Առողջ եղեք, սիրելի բարեկամներ, չմոռանաք նաև բաժանորդագրվել ալիքին, սեղմել զանգակի վրա և ընտրել բոլոր ծանուցումները։